Ապրիլի 22-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կգտնվի հարավ-արևմուտքից ներթափանցած տաք ցիկլոնի ազդեցության գոտում, որը հատկապես ակտիվ կլինի այսօր գիշերը եւ վաղը երեկոյան ժամերին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ այսօր գիշերը եւ վաղը երեկոյան Հայաստանի մի շարք շրջաններում սպասվում է ամպրոպային անպամացության զարգացում։ Այսպիսով, այսօր գիշերը եւ վաղը կեսօրից հետո դեպի երեկո հանրապետության շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, ամպրոպների ժամանակ քամու ուժ գնացում մինչեւ 20 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի տարբեր հատվածներում։ Շիրակում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 2-ից 6, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ կլինեն նաեւ Կոտայքում։ Մարզի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 2-ից 6, ցերեկը 16-ից 19, նախալեռնային գոտում գիշերը 8-ից 10, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը եւ կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 3-ից 7, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է փոփոխական անպամացություն, ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Լոռիում գիշերը կդիտվի 6-ից 9, ցերեկը 19-ից 23, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 8, ցերեկը 18-ից 21, Տավուշի հովտային գոտում գիշերը 8-ից 12, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն։ Արագածոտնում գիշերը եւ երեկոյան սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 3-ից 6, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 11, ցերեկը 21-ից 25 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում գիշերը եւ երեկոյան սպասվում են երակային բնույթի կարճատև անձրևներ եւ ամպրոպ։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 7-ից 10, ցերեկը 22-ից 25, Արարատի հովիտներում գիշերը 9-ից 12, ցերեկը 24-ից 27 եւ Արմավիրի մարզում գիշերը 8-ից 11, ցերեկը 24-ից 27 աստիճան տաքություն։ Վայոց ձորում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, լեռնային գոտում գիշերը կանխատեսվում է 3-ից 6, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 12, ցերեկը 24-ից 27 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում առանձին հատվածներում սպասվում է ամպրոպային բնույթի կարճատև անձրև։ Մարզի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 2-ից 5, ցերեկը 14-ից 18, նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 7, ցերեկը 19-ից 23 եւ հովտային գոտում գիշերը 8-ից 12, ցերեկը 26-ից 29 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը եւ երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, ամպրոպը կուղեկցվի քամու ուժ գնացմամբ մինչեւ 18 մետր վայրկյան արագությամբ։ Այսօր գիշերը մայրաքաղաքում սպասվում է 10-ից 12, ցերեկը 24-ից 26 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները եւ կանխատեսումները։ Կհանդիպենք վաղը։